Carro no va, pues. Հիմա մենք գտնվում ենք թռիչկողի վրա, որը ունի մոտ 2 կիլոմետր ձգվածություն, ճիշտ եմ ասում, չէ՞ պարոն Մարիասյան։ Այն ինքնաթիռը, որը որ նախատեսված ասկան չեխական էլ 410, իրան պետքա շատ ավելի քիչ, մոտ 400-450 մետր, բայց մեր թռիչկողի, ինչպես նաև ընդհանրապես մեր օդանավակայանը նախատեսված է հետագայում մտածելով, որ ավելի լուրջ ինքնաթիռներ կշահագործվեն, կընդունի եւ այլ։ Խնդրեմ նայեք թռիչկուղին, հետո կշարունակենք։ 2 կիլոմետր է, չէ՞ ասես։ Մոտ 2 կիլոմետր է։ Չեխական է L 410 Այստեղ գտնվում է օդանավակայանի կենտրոնական մուտքը, որտեղից ուղևորները պետք է մտնեն ներս, սա նախասրահն է, այստեղ լինելու է ռեգիստրացիայի չեքինի վայրը, որտեղից ուղեբեռը գնալու է առաջ, եւ մի կողմից մարդիկ գնալու են թռիչքի, մի կողմից գալու են վայրեջքից կապան։ Ամենապիկը քանի հոգու կարող է սպասարկել։ Ահա, դժվարանում ասեմ, քանի հոգու կարող է սպասարկել։ Սպասարկելու առումով 2-ը կարող է սպասարկել առաջ։ Ինչի՞ մասին։ Չէ, ուղևորաշրջանառության մասին ախոսքը։ Ասեմ, այն ինքնաթիռը, որը որ նախատեսված է, որ ստեղ կշահագործվի, ունի 19 նստատեղ։ Մեր հաշվարկով, որ եղանակային պայմանները թույլ տան եւ հուսով ենք թույլ կտա, եթե կլինի պահանջարկ, նա մինչեւ 4 անգամ կարող է Երևան եւ հակառակը չվերթ կատարել։ Մի օրվա մեջ։ Իհարկե չեն կարող նախատեսվել, որովհետև ինչպես գիտեք, Զվարթնոց օդանավակայանը ունի մենաշնոր, եւ նրանից բացի եւ Գյումրու օդանավակայանից բացի Հայաստանում չեն կարող լինել միջազգային օդանավակայաններ։ Բայց մենք օդանավակայանը նախագծե, կառուցե եւ սերտիֆիկացնում ենք միջազգային օդանավակայանի պահանջներին համապատասխան։ Հուսով, որ մի օր այդ արգելքը կվերանա եւ կապանը նույնպես միջազգային օդանավակայան կունենա։ Իսկ եթե շահագործվի 2020 թվականի ընթացքում, հուսով ենք դա կլինի առաջին կիսամյակ։ Ինչպես տեսնեք, ինքը ավարտական փուլում է գտնում։ Եթե ես սկսեցի ձեր հարցերին պատասխանել, ասեմ, որ օդանավակայանը բարդություններ ունի, որտեղ ինքը զույտ շինարարություն չի, շինարական կառույց չի, նա հատուկ օբյեկտ է անցնում, հատուկ սերտիֆիկացումներ, փորձակնություններ, եւ այդ բոլոր փուլերը մեր օդանավակայանը անցնում է նախագծման, մտահղացման եւ իրականացման բոլոր փուլերում, ֆինանսավորում ամբողջ ծավալով իրականացրել է Զանգեզուրի պողնձապլիտենային կոմբինատը, ընդհանուր նախահաշվային արժեքը, եթե չեմ սխալվում, 2.3 միլիարդ, չէ՞, պարոն Ավազյան, 2.3 միլիարդ դրամ է, որից մոտ 2 միլիարդ արդեն իրացված։ Իսկ ինքնաթիռի գինը։ Ինքնաթիռի գինը, եթե չեմ սխալվում, 5.5 միլիոն դոլար արժեց։ Իսկ հաշվարկներ կան, ասենք տնտեսապես ինքը լինելու է շահավետ, թե տենց կոմբինատի չի կարող լինել տնտեսապես շահավետ, համոզված եմ, որ համենայնդեպս այն ինչ որ հիմա մենք ունենք իրականության մեջ, եթե նա տնտեսապես շահավետ լիներ, վաղուց երևի կառուցված կլիներ ոչ միայն կապանում օդանավակայան, ոչ նա այդ ձեռնարկումը վնասով է աշխատելու, վնասներ իրար վրա է վերցնելու Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը, նաև իր սոցիալական ծրագրերի շրջանակներում առանձին սոցիալական խմբերի սուբսիդավորելու է կոնկրետ ինքնաթիռի տոմսի արժեք։ 1 տոմսի գինը։ Այս պահին ինքը դեռ հաշվում է, բայց կարծում եմ, որ ինքը 40,000 դրամի շրջանակներում է Երևան եւ հակառակը տոմս։ 2 ուղղությունը 40։ Այո, այո, այո։ Եթե ասում ենք ինքը տնտեսապես շահավետ չի լինի, կբացատրեք այդ դեպքում մասը։ Իհարկե, փորձեմ բացատրել։ Զանգեզուրի կոմբինատը շատ ձեռնարկումներ է անում, որոնց արդյունքում շահույթ չի հետապնդում։ Սա մեր համար սոցիալական պրոյեկտ է, ուղղված է մարզում կյանքի բարելավման, ակտիվացման, տուրիզմի զարգացման, եթե փակակցեր չբացենք, սահմանային այս մեր գոտում ունենալ նման օդանավակայան նաև այլ ստրատեգիական հարցեր կլուծի, զարգ կտա տուրիզմի զարգացմանը, կմոտեցնի բարձրուն իմաստով ժամանակային առումով Կապանը, հետևաբար Սյունիքը Երևանին, եւ այդպես սա բիզնես ձեռնարկում չի, շահույթ չի հետապնդում։ Միայն Երևանը լինելու, հա, թռիչքը։ Դե տեսեք, իսկ որտեղ ունենք օդանավակայան։ Գյումրի կարող ասենք Գյումրի էլ թռնի։ Որպես միջազգային օդանավակայան ասեցի, որ
Եթե գա այն մեր կողմից բաղձալի օրը, որ Ստեփանակերտի օդանավակայանը գործի, անպայման կթռնի նաև Ստեփանակերտը։ Պարոն Ամբարյան, ներկայիս կառավարությունը որևէ աջակցություն ցուցաբերել այս օդանավակայանին, որտեղ նշվում է, որ սա էլ է այն ձեռքբերումներից կառավարությունը։ Իհարկե, սա մեր ընդհանուր ձեռքբերումն է, քանի որ կառավարությունը իր ալիազոր մարմինների միջոցով ուղղակի միջամտություն ունի լիցենզավորման գործընթացին, թույլտվությունների տալու գործընթացին, հետո դա ֆինանսական ամբողջ բեռը կրում է Զանգեզուրի պրոնզամոլիբդենային կոմբինատը։ Իսկ ասացիք, որ արդեն մեծ մասը ներդրումների արվել է, իսկ ինչ է մնացել, որպեսզի ավարտվի։ Այո, ես եմ ուզում ձեզ հարցնեմ, ինչ է մնացել, որ ավարտվի հարցնեմ։ Տեսեք, ինքը արդեն հարդարման փուլում է գտնվում։ Գտնվում են դրսի բարեկարգման աշխատանքներն ավարտման փուլում, բայց սրան զուգահեռ կա նաև գործընթացներ, որոնք զուտ շինարարական չեն։ Ուրեմն ներկայումս ընթանում է օդանավակայանի կառուցվածքի շուրջ քննարկումներ։ Կառուցվածքը հաստատելուց հետո տեղի կունենան անձնակազմի հավաքագրում, որից հետո տվյալ անձանց գործուղենք Երևան անցնելու համապատասխան սերտիֆիկացում եւ դասընթացներ, որից հետո արդեն տեղի կունենա բուն շահագործումն ու կանցնեն աշխատանքի։ Իսկ ընդհանուր անձնակազմը քանի՞ է։ Ինքը հիմա կառուցվածքը հաստատվելուն պես նոր կարող ենք հստակ թիվ ասել, բայց 20 եւ ավելի աշխատակից ենք ունենալու մենք։ Մենապիկը, հա, քանի հոգու կարող է միանգամից սպասարկել օդանավակայան, եթե պիկ ինչ-որ մի բան լինի, որ ինքը ժամ 100 եւ մոտ 100 ուղևոր կարող է սպասարկել թողունակությունը օդանավակայանի նման հզորություններ ա թույլ տալիս։ Նշեմ, որ մենք այս օդանավակայանի երբ որ նախագծվելա, ինքը չի նախատեսվել ոչ միայն ռեգիոնալ, այլ ինքը մենք նախատեսել ենք որպես միջազգային չվերթ իրականացնող օդանավակայան կարողանա ինքը լինի։ Համապատասխան որոշումների դեպքում մենք կարող ենք այստեղից իրականացնել միջազգային չվերթները նույնիսկ։ Այսինքն թողնեն ամբողջական աշխատանքները երբ կավարտի եւ երբ եք նախատեսում առաջին թռիչքը։ Գառնան ենք նախատեսում ավարտել թե շինարարությունը եւ շահագործման անցնելը։ Ո՞վ է լինելու առաջի ուղևորը։ Բարդ հարցը։ Այո։ Լագիչն է։ Իսկ արդեն ուսանողների սոցիալական որոշ խմբերի համար սուցի դավորում է գործելու։ Կասեք, որքանով է գինը դա։ Թռիչքների մասով, քենի մասով դեռ հստակ տեղեկություն ես չեմ կարող տրամադրել։ Ուղղակի ունենք նախնական պայմանավորվածություն Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի հետ, որոնք որ ըստ որի որոշակի սոցիալական խմբեր կսուբսիդավորվեն տվյալ գնից։ Ներողություն, իսկ արդեն դիմումներ ունենք այստեղ աշխատելու համար։ Դիմումների մասը որպեսի կանոնակարգված լինի, երբ որ մենք կմոտենանք արդեն այդ գործընթացի տվյալ փուլին, հայտարարությամբ հանդես կգանք եւ բոլոր շահագրգիռ կողմերը կարող են արդեն դիմել ըստ սահմանված կարգի։ Մասնագետների հարցը մի քիչ բարդ է, որովհետեւ ավիացիոն ոլորտում նամանավանդ մարզի ուժերով փորձել կարգավորել մի քիչ բարդ է։ Ինչ եք անելու այդ ուղությամբ, որ խնդիրը լուծվի։ Պետք է մայրաքաղաքից է գրավիրել։ Դե օթաչուների օթանավական հետ մի քիչ կապ չունեն։ Մենք օթանավական ենք շահագործելու։ Տարբեր ոլորտներ են դրանք։